Հարգելի հայրենակիցներ, իհարկե ես ուզում եի ասեի ոչ թե հայրենակիցներ, որովհետև այսօր մեր հայրենիքում բռնազավթված, բացի հայրենակիցներից ապրում են հայեր և թուրքեր։ Իհարկե մենք ունենք փոքրամասնություններ, եզդիները, մեր բարեկամ ազգն է, որը նույնպես բազմաթիվ զոհեր տվեց պատերազմի ժամանակ, և երեք չառաջորվա զոհերից մեկը երիտասարդ մի եզդի տղա էր, որի կյանքը զրկեց թշնամին։ Հիմա մենք խոսում ենք այս հայտարարության մասին, դեմարկացիա, դեմիլիտացիա։ Իհարկե ճիշտ ձևաչափ է, որ կանչել եք, հրավիրել եք և այստեղ այս քննարկումն եք անցկացնում, բայց ես պետք է ասեմ, որ արդեն իսկ դեմարկացիա, դեմիլիտացիա տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության տարածքում, և երբ անցնում է, որ պետք է այս դահլիճի այն աթոռին փորձեի նստել, ասեցին այն կողմի գնա, ասեցին ինչի այնտեղից վատ հոտ է գալիս, ասեցին այո, այնտեղ թուրքերն են նստում, չակերտավոր ԿՊ-ն են նստում, իսկ վատ հոտ մենք գիտենք ումից է գալիս, իհարկե թուրքերից։ Եվ շատերը, ովքեր ապրել են թուրքերի ներկայությամբ, այդ ազերի թուրքերի, գիտեն, թե իրենց բնակարաններից ինչ հոտ էր գալի և ինչպես էին փախչում այդ հոտից։ Ես անձամբ չեմ տեսել, Երևանում եմ ծնվել, մեծացել, մեր թաղամասում թուրքեր չէին ապրում, բայց Սյունիքում ապրող մեր հայրենակիցները շատ լավ գիտեն այդ թուրքի հոտը և թուրքը ինչ է իրենից ներկայացնում։ Հիմա այս դահլիճը արդեն այդ փուլով անցել է, և մենք տեսել ենք այդ դեմարկացիա, դեմիլիտացիայի նաև պտուղները, երբ օգոստոս ամսին այս դահլիճում ինչ վայրակ հարձակում էր տեղի ունեցել թուրքերի կողմից։ Հիմա ես տեսնում եմ նաև դահլիճից դուրս զինվորական զգեստով հայերեն լեզվով խոսացող մարդկանց, երբևիցե, եթե սա դեմարկացիոն, դեմիլիտացիոն հանձնաժողովով անցած շենք չլիներ, ապա զինվորական զգեստով մարդիկ ինչ գործ ունեն այստեղ։ Պետք է լինեին սովորական զգեստով, ինչպիսին ես նրանց տեսել եմ մշտապես։ Հիմա հասկանալի է, որ թուրքը այլևս դեմարկացիա, դեմիլիտացիա անցկացման ներքո գտնվում է մեր Հայաստանի Հանրապետության վարչական շենքերում։ Մենք թուրքից ակնկալիք չունենք, որովհետև նա նույն ցեղասպան թուրքն է, չի ապաշխարել և դեռ շարունակելու է իր ցեղասպան ծրագիրը, դրա մասին հայտարարում է։ Հետևաբար մեր գործողությունները ոչ թե թուրքից, թուրք Նիկոլից, թուրք Նիկոլի կնոջից, որը գնաց և թուրքական օպերացիան իրականացրեց Ստեփանակերտի բունկերում, ոչ մի բան չպետք է սպասենք, մեր բանակը չի պարտվել, մեր զինվորը չի պարտվել, այս փաստաթուղթը, որը կնքվել է թուրքերի ներկայացուցիչի կողմից, այն էլ այս կովկասյան թուրքի Ալիևի Պեշկայ կողմից է այդ փաստաթուղթը ստորագրվել, և բանակը տարել են միտումնավոր կործանման հենց հարավային մասում այդ բարոյա հոգեբանական աջակցության հրամահանգների ներքո։ Ինչ է մեզ մնում, եթե ինչ-որ մեկը մտածում է, որ իր խմբակով դա լինի, անունը ինչ ուզում է հրճակի, կարող է հաղթահարել թուրքին, ապա սխալվում է։ Պետք է օջախները լինեն բազմատեղ և ներառեն ոչ միայն մեկ հրապարակ, մեկ դահլիճ, մեկ ամբյոն, այլ Հայաստանի Հանրապետության բոլոր հրապարակները, որտեղ պետք է հավաքվեն հայերը, բացառելով թուրքերին, թուրքերին հանելով մեր մեջից։ Դրա համար մենք պետք է իրապես պաշարենք առաջի հերթին մեր ազգային վարչական, պետական ազգային վարչական շենքերը։ 1901 թվականին Զորավար Անդրանիկը, երբ պաշարում էր Արաքելոց վանքը, ուներ ընդամենը 3 տասնյակ զինվոր և Գևոր Չաուշին։ Ինչ է այստեղ հավաքված, այս պատկառելի կանայք և տղամարդիկ, ես ձեզ ճանաչում եմ, գիտեմ, որ մեծ հայրենասեր եք և նաև ձեր ոլորտի բարձրագույն մասնագետները,
Մենք ինչե չենք կարող այդպիսի պաշարումներ իրականացնել Հայաստանի Հանրապետությունում։ Իհարկե կարող ենք։ Հենց այս դահլիճից սկսենք պաշարումը։ Էդգարը ասաց, որ կարող ենք non-stop անցկացնել այստեղ այս միջոցառումը։ Իհարկե օրենքով սահմանված սահմանափակումներ կան, բայց պաշարումը անհրաժեշտ է։ Այդ պաշարման մեջ պետք է ներգրաված լինեն մեր բոլոր քաղաքական այրերը, ռազմական այրերը, եւ նրանք պատրաստ են։ Չի կարող լինել անջատում, չի կարող լինել մեկ հրապարակ կամ մեկ ամբյոն։ Բոլորի կարիքը մենք ունենք։ Հիմա մեր բոլորի ուժերը պետք է մեկտեղ ենք։ Եվ հետեւաբար խոսել Թուրքի Պեշկա Նիկոլի հետ, որի ներկայացուցիչներ այս դահլիճում կարող են այստեղ չգիտեմ ինչեր կազմակերպել, դա անիմաստ է։ Մեր խնդիրը, նույնիսկ եթե փաստաթուղթ այդ թուղթը ստորագրվի կամ չստորագրվի, այնուամենայնիվ խաղաղ կյանք մեզ մոտ ապագայում չի սպասում։ Հետևաբար, եթե մենք ուզում ենք ունենալ հայրենիք եւ պետականություն, մենք դրա համար պետք է պայքարենք։ Իսկ պայքարը կարող է տեղի ունենալ միայն եւ միայն ռազմաքաղաքական միավոր ստեղծելու միջոցով եւ այդ միավորով պայքարելու միջոցով։ Անցյալ տարի այս օրերին, սրանից առաջ, դեռ պատերազմը չէր ավարտվել, հայտարարվեց ռազմաքաղաքական շտաբ ստեղծելու մասին։ Այդ գաղափարը շատերի կողմից մերժվեց, նախկինների վերադարձով, չգիտեմ ինչով եւ այլն։ Շատերի իշխանությունների։ Իշխանություն չեմ, թուրքերի ներկայացուցիչ։ Մենք իշխանություն չունենք այսօր Հայաստանում։ Բայց ունենք առնվազն, պատկերացրեք 901 թվից հետո ունենք ազգային ժողով, այստեղ մենք նստած ենք, հենց հիմա կարող ենք այդ պաշարումը կազմակերպել։ Դա անհրաժեշտ է, եւ բոլոր այն մեր հնարավորությունների եւ ռեսուրսների մեկտեղում պետք է տեղի ունենա, անկախ նրանց, սա իրենք մեկ է չեն ընդունելու։ Իրենք գալու են թուրքական որմակով այստեղ մեծամասնությունն են լինելու եւ ինչ է գրենք այս փաստաթղթի մեջ, նրանք մերժելու են, պարզ չէ՞ ձեզ։ Ինչ էլ ասեն թուրքերը Նիկոլին, որովհետեւ չենք մոռացել, չէ՞, ինչպես է Չաուշօղլին ու Էրդողանը պաշտպանում Նիկոլին։ Մեր պատմության մեջ, եթե մեր ներկայացուցիչին պաշտպանում են, ուրեմն դա ի՞նչ է նշանակում, դա մեր ներկայացուցիչ չէ։ Հետևաբար ես կոչ եմ անում ուղակի պաշարել այստեղից սկսած բոլոր պետական շենքերը, վերցնել, ստանձնել պարտականություն իրականացնելու ռազմաքաղաքական ղեկավարում։ Եվ եթե այս թուրքի պեշկան Նիկոլը վաղը մեկնելու է, ապա նաև թույլ չտալու, որպեսզի նա մուտք գործի Հայաստանի Հանրապետություն, պաշարել նաև օդանավակայանը։ Եվ ձեզ ասեմ, կներեք, որ չարաշահում եմ, ինքը որ 10 հոգով քայլում էր, նրան բերեցին, դա ինքը չի եկել։ Թողապանք չթվա ինչ որ մեկին, որ կարող է 10 հոգով քայլել կամ ինչ որ մի խմբակով քայլել եւ գա ինչ որ մի բան փոխի։ Եթե մենք ուզում ենք իրապես ազատվել թուրքերից եւ չցեղասպանվել, որը մեր դուրն է թակում, ոչ միայն պատերազմը, այլ ցեղասպանությունը, մենք պետք է համատեղենք մեր բոլոր ուժերը եւ անունների այդ պիտակավորման գործընթացը կամ մտայնությունը այդ հիմար դնենք մի կողմ, որովհետեւ թուրքը չի հարցնելու դու նախկին ես, ներկան ես, թե ապագան ես։ Այդ ապագա գորացողներին, բղավողներին կամ այսօր թուրքական հոտի մեջ գտնվողներին, այդ թուրքը գալու է իրենց հետ է գլխատելու։ Այսքանը։